Ժան։ Այ։ Նկարելը լավ բան է, չէ՞։ Հա։ Բա ի՞նչ ես որոշել, որ նկարես։ Հեշտակներ։ Հեշտակներ։ Հայրի, հո հրեշտակները չեն երևում։ Ձապ ջան, իրանք իրանց գործով են երևում։ Հայրի, իրենք տունն է, աշխարհում է։ Ուն են, ապրում են Աստծո տանը, երկնքի արքայությունը։ Հայրիկ, հա հրեշտակները մեքենան են, կամ ինքնաթիռ։ Երևի ունեն։ Հայրիկ, հա հրեշտակները երաստեսում են։ Ես ինչ հետարքիր հարցեր ես տալու բանս։ Երևի տեսնում են, ուղղակի պետք է պատկերացնենք։ Ուզեի ես հրեշտակ լինեի։ Քունս տարավ։ Ես գնում քնեմ, արիկ։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Բայց հետարքիր միտք ասաց, հրեշտակի երազում։